Բարի երեկո։ Երկու օր այցով Հայաստանում է գտնվում Իրան Իսլամական Հանրապետության առաջին փոխնախագահ Էսհակ Ջահանգիրի գլխավորած պատվիրակությունը։ Բավական ներկայացուցչական պատվիրակություն, բավական հագեցած օրակարգ, երկու օրերի ընթացքում հանդիպումներ Հայաստանի Հանրապետության նախագահի, Վարշավայի ազգային ժողովի նախագահի հետ, բանակցություններ ընդլայնված կազմով, համատեղ հայտարարություն և գործարար համաժողով։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Հայաստանի Գիտությունների Ազգային Ակադեմիայի Արևելագիտության Ինստիտուտի ավագ գիտաշխատող պատմական գիտությունների թեկնածու Գոհար Իսկանդարյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչով է կարևոր այս այցը։ Այն բանից հետո, երբ Վիեննայում պաշտոնական Թեհրանի և Վեցյակի երկրների միջև ձեռք բերվեց արդեն պատմական որակված համաձայնությունը, Հայաստանում արագ սկսեցին քննարկել այն հարցը, թե ինչ հեռանկարներ են բացվում Հայաստանի համար։ Այդսի կարևորությունը այս համապատկերում պիտի փնտրել գտնել։ Շնորհակալություն, նախև առաջ նշեմ, որ IT կարևորությունը մենք կարող ենք նաև դիտարկել այս կոնտեքստում, քանի որ Վիեննայում կնքված պայմանագրից հետո բարձրաստիճան, այսպես ասած, այցելությունը, սա առաջին այցելությունն էր, որի շրջանակներում բավական հարուստ, ուրեմն, այսպես ասած, հարցեր կան, որոնք կարիք ունեն քննարկման և հարցերի ճշգրտման ու լուծումների փնտրելու ուղղությամբ, այսպես ասած, խնդիրներ կան։ Պետք է նշեմ, որ այո, սա բավական ներկայացուցչական այց է, որի շրջանակ ներում կարծում եմ կքննարկվեն առաջին հերթին ուրեմն բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծի, կքննարկվի մեղրու հեքի հարցը, ինչպես նաև օրակարգում կան մի շարք հարցեր, որոնք բավական երկար ժամանակ կարոտ էին քննարկման։ Նշեմ, որ փոխնախագահի այցը սպասվում էր դեռևս օգոստոս ամսին, սակայն ինչ-ինչ պատճառներով ձգվեց և այսօր փաստացիորեն մենք ունենք արդեն այցը։ Ենթադրություններ կան, որ այս այցը կնախապատրաստի նաև նախագահի այցը։ Այո, ես կարծում եմ, որ այցը կարող է նախապատրաստել նաև Իրան Իսլամական Հանրապետության նախագահի այցը Հայաստան։ Կարծում եմ, այցը կլինի 2016 թվականին արդեն։ Սա կարևոր է, քանի որ մենք գիտենք, Իրան Իսլամական Հանրապետության նախագահը եղել է արդեն Ադրբեջանում նաև այս կոնտեքստում, սակայն Հայաստան դեռ չի այցելել։ Մինչդեռ Հայաստանի Հանրապետության նախագահը մասնակցել էր նրա երթմնակալության արարողությանը։ Այսինքն, այսպիսի բարձրաստիճան այցերի ընթացքում վերջնականապես լուծվում են ժամանակի ընթացքում առաջացած խնդիրները, որոնք երկար ժամանակ մնացել են, այսինքն հիմնականում նախագահների հանդիպման ժամանակ է վերջնական որոշումները կայացվում։ Եվ այս կոնտեքստում ես իսկապես իմ համար շատ կարևոր է հատկապես Վիեննայում կնքված պայմանագրից հետո տեղի ունեցող այս զարգացումները, քանի որ մենք շատ լավ հասկանում ենք, որ Իրանը արդեն ունի այն ներուժը, որով կկարողանա իրականացնել այն ծրագրերը, որոնք մինչև այդ գոնե ֆինանսական առումներով ձգձգվում են։ Այսինքն այդ խնդիրները, ասում եք, երկար ժամանակ խնդիրներ կային, որոնք լուծման կարոտ էին, քննարկման կարոտ էին, այդ խնդիրները հնարավոր չէր քննարկել կամ նախագծերն իրականացնել, ընդհանրապես հայ-իրանական հարաբերությունները ավելի զարգացնել միայն այն պատճառով, որ Իրանը գտնվում էր միջազգային մեկուսացման և պատժամիջոցների տակ, թե էլի այլ պատճառներ կային։ Ես կարող եմ կոնկրետացնել, դիցուք վերցնենք Մեղրու հեքը, լավ, Մեղրու հեքի հետ կապված որևէ խնդիր արդեն չկար, եկել էին ամեն տեսակի համաձայնության, բայց չկար այն ֆինանսները, որը պետք է Իրանը իրագործեր այս ծրագիրը։ Եվ այս ուրեմն հեքի կառուցման ծրագիրը բավական ձգձգվեց։ Այսօր մենք տեսնում ենք, որ արագ տեմպերով դա կառուցվում է և կարելի է ասել, որ Մեղրու հեքի հետ կապված ընդհանրապես այլևս խնդիր չկա։ Գիտենք, որ Մեղրու հեքը պետք է կառուցվի երկու, ուրեմն Արաքսգետի երկու ափերին, հա, իրանական ֆինանսներով, 15 տարի Իրանը պետք է շահագործի երկու հեքերն էլ, այնուհետև 15 տարի անց Մեղրու կողմը, այսինքն հայկական կողմը կառուցվածքը կանցնի Հայաստանի Հանրապետությանը։ Ուզում եմ ասել, որ սա ֆինանսների հետ էր կապված կոնկրետ, և մենք տեսնում ենք, որ այո, սանկցիաների, պատժամիջոցների որոշակի թեթևացման արդյունքում Իրանը արդեն կարողանում է հավելյալ ֆինանսներ առանձնացնել, որի միջոցով կարողանում է իրականացնել իր ծրագրերը, որոնք նախկինում կանգնած էին մնացել։ Միայն ֆինանսների հետ է կապված, թե այլ խնդիրներ էլ կան։ Կոնկրետ Մեղրու հետ, Մեղրու հեքի մասին էի խոսում, կոնկրետ Մեղրու հեքի հետ, ես կարծում եմ, որ կոնկրետ միայն ֆինանսներն է։ Ես նկատի ունեմ և Մեղրու հեքը և ընդհանրապես հայ-իրանական նախագծերը, որոնք հնարավոր է այդ հարցերը, որ ասում եք, երկար ժամանակ մնացել է առանց քննարկվելու։ Միայն ֆինանսական խնդիրներ, թե նաև այլ հարց կա, նկատի ունեմ, որ Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամ է և կախվածություն ունի էներգետիկ հարցերում, հատկապես կախվածություն ունի Ռուսաստանից և նաև պայմանագրերով ինչ-որ տեղ ամրագրված, Իրանը հետարգրություն է ցուցաբերում Եվրասիական տնտեսական միության նկատմամբ, հիմա այս համատեքստում, այս պայմաններում
aveli շատ զարգանալու հնարավորություններ ունեն հայ-իրանական երկկողմ հարաբերությունները, թե Իրան եվրասիական տնտեսական միություն եւ այստեղ մենք պիտի խոսենք ընդհանրապես Հայաստանի կապող օղակ կամ կամուրջ դառնալու հնարավորությունների եւ այդ հնարավորությունները իրագործելու հավանականության մասին։ Շատ հետաքրքիր հարց է, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այնուամենայնիվ ի վիճակի է երկու կողմերով էլ համագործակցել, թե Իրան-Հայաստան հարաբերությունները խորացնելով, թե լինելով կապող օղակ Իրանի եւ ԵՏՄ-ի միջեւ։ Պետք է նշել, որ այո, Իրանը ցանկություն եւ հետաքրքրություն ներկայացնում է ԵՏՄ շուկա դուրս գալու համար։ Եվ այստեղ մի քանի ուղղություններ են նախանշվում։ Մեկը Հայաստանի վրայով որպես կապող օղակ, մյուսը Ադրբեջանի վրայով, գիտենք, որ արդեն համաձայնագիր է կնքվել երկաթգծի կառուցման շրջանակներում։ Մյուսն էլ կարող են հանգիստ իրենք, միշտ նշել եմ, կարող են Կասպից ծովը օգտագործել նավատոր միջոցով իրականացնել իրենց համագործակցությունը։ Այստեղ խնդիրը կայում է նրանով, եթե Հայաստանը դառնում է կապող օղակ, հետո, Հայաստանից հետո, մենք գիտենք, որ ցամաքային մենք խնդիրներ ունենք, այսինքն Հայաստանի վրայով մենք անցանք Վրաստանն է, կամ մենք պետք է այս գործընթացներին ներգրավենք Վրաստանին, կամ փակուղի է դառնում Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Այսինքն մի բան է, որ այո, Իրանը ցանկություն ունի ԵՏՄ շրջանակներում համագործակցությունը խորացնել Հայաստանի միջոցով, բայց մեկ այլ բան է, Հայաստանը կկարողանա այնուամենայնիվ հետաքրքրել նաև Վրաստանին այս շրջանակների մեջ։ Մենք գիտենք, որ Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները, այսպես ասած, ամբողջովին հարթված չէ այս ոլորտում եւ բավական դժվարություններ են լինելու։ Իսկ Իրանի Իսլամական Հանրապետությունը պետք է այսօր արտաքին քաղաքականության գործոնները զարգացնել, նրանք չեն կարող երկար սպասել։ Իրան արևմուտք համաձայնությունից հետո Հայաստանում նաեւ կարծիքներ եղան, որ այս նոր պայմաններում արդեն Իրանը կարող է կորցնել իր հետարկրությունը Հայաստանի նկատմամբ եւ կարող են առաջանալ պետություններ այս իրավիճակում, որոնք չեն զիջում իրենց պայմաններով Հայաստանին եւ Իրանը կարող է կորցնել։ Դատելով ձեր նախկին հարցի պատասխանից, պիտի ենթադրեմ, որ այս պնդումը կամ հարցադրումը դերևս պահում է իր ակտուալությունը, իր հրատապությունը, թե ոչ։ Այդ պնդումները իսկապես կար տեսաբանների մոտ, որ Հայաստանի հետաքրքրությունը փոքրինչ կնվազի Իրանի համար, սակայն մենք տեսնում ենք, որ բացարձակապես դա չի համապատասխանում իրականությանը, հենց առաջին փոխնախագահի այցով եւ ապագա այցերի ուրեմն կոնտեքստում մենք հասկանում ենք, որ Իրանը այնուամենայնիվ, ինչպես եւ վայելը տարածաշրջանի հզոր պետությանը, նա փորձում է բոլոր երկրների հետ հարաբերությունները բավական դինամիկ պահել, չմոռանալով իր, այսպես ասած, դժվար օրերին իր կողքի կանգնած պետություններին, որն է Հայաստանի Հանրապետությունը։ Մենք գիտենք, որ Իրանի համար ամենադժվար պահերին Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է եղել, ինչպես նաև Իրանն է հավատարիմ եղել Հայաստանի դժվար օրերին։ Պետք է մենք սա էլ նշենք։ Այսինքն, շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում։ Իսլամական պետությունը եւ քրիստոնեական, այսպես, պետությունը կարողանում են համագործակցել, որը ուղղակի համագործակցության օրինակ է թերևս ամբողջ աշխարհի համար։ Եվ կարծում եմ, սա բավական, ուրեմն, կարևորվում է Իրանի համար եւ Հայաստանը իր ունեցած դերը չի կորցնում Իրանի Իսլամական Հանրապետության համար։ Իրանական գազի մասին խոսենք, հա, Արևմուտք Ռուսաստան այս հակամարտության սա պայմաններում հասկանալի է, որ Արևմուտքը անում է հնարավոր ամեն ինչ, որպեսզի կախվածությունը ռուսական գազից մեղմանա, քճանա կամ վերանա։ Այս պայմաններում Հայաստանը կարող է մասնակցություն ունենալ, թե չի կարող մասնակցություն ունենալ, եթե նկատի ենք ունենում դարձյալ Հայաստանի կախվածությունը, այդ թվում նաև պայմանագրային կախվածությունը Ռուսաստանից, եւ նաև նույնիսկ որոշումների կայացման հարցում ավելի շատ Գազպրոմի որոշում կայացնելու իրավասության կամ նրա դերակատարության համատեքստում։ Կարծում եմ ավելի շատ երկրորդ հարցն է, այսինքն Հայաստանի Հանրապետությունը կարծում եմ չի կարող այստեղ ինչ որ հարց քննարկել, որոշումներ կայացնել, հատկապես գազատարի հետ կապված, քանզի մենք գիտենք, որ դոմինանտ իրավիճակը պատկանում է Ռուսաստանին, այնպես որ Հայաստանի Հանրապետությունը այս հարցում չի կարող միանձնյա որոշումներ կայացնել։ Այսինքն տրանզիտի կամպանի հարցերում, տրանզիտի համար դա նշանակում է, որ նոր, ուրեմն, խողովակաշար պետք է կառուցվի, այսինքն ալտերնատիվ խողովակաշար այն խողովակաշարին, որ այսօր կա։ Այսօրվա խողովակաշարը բացարձակապես հարմարեցված չէ տրանզիտի համար։ Տրանզիտի համար պետք են ավելի մեծ, ուրեմն, դիապազոնով խողովակներ, որոնք կարող են գազը մղել դեպի եվրոպական երկրներ։ Այսօրվա մեր ունեցած խողովակաշարը դա հնարավորություն չի տալիս։ Սա էլի են դեպքը, երբ որ Հայաստանը ինքնուրույն չի կարող որոշումներ կայացնել եւ իրագործել, իսկ Ռուսաստանին բնականաբար ձեռնտու չի լինի։ Դա Ռուսաստանը
գիտենք, որ մեծամասնությունը Ռուսաստանինն է, այսինքն սեփականությունը Ռուսաստանինն է, եւ այս դեպքում Հայաստանի Հանրապետությունը կարծում չի կարող իրական որոշում կայացնել այս հարցում։ Այս հարցում հեռանկարներ չփնտրել։ Կարծում եմ ոչ։ Լավ։ Ընդհանրապես դատելով Իրանի Իսլամական Հանրապետության առաջին փոխնախագահի այցի օրակարգից, ինչ կարելի ասել հայ-իրանական համագործակցության եւ այդ համագործակցության ուղղությունների ոլորտների մասին։ Ես արդեն նշեցի, որ 1-2-ի մասին նշեցի։ Այո, 1-2-ի մասին նշեցի եւ կցանկանայեմ նշել, որ բազմիցս խոսվել է, որ էներգետիկան հենց այն ոլորտն, այն շարժիչ ուժն, այն տանող ուժն է, որը հիմնականում հայ-իրանական հարաբերությունները տանում են, այսինքն հայ-իրանական հարաբերություններում այսօր ամենաակտիվ գործում է հենց էներգետիկ դաշտում։ Մենք արդեն նշեցինք, թե հողվակաշարի, գիտենք, որ իրանական գազը գալիս է, մենք այն վերածում ենք Հոսանքի եւ մատակարարում ենք Իրանի հյուսիսային նահանգներին։ Հաջորդը մենք արդեն գիտենք խոսեցինք Մեղրու հեքի մասին, բավական երկար ժամանակ խոսում էր, որ Հայաստանում պետք է կառուցեն նավթազտարան, նավթամուղ, սակայն այդ ծրագրերը բոլորը, այսպես ասած, չիրականացվեցին, քանզի բավական մեծ ներդրումների կարիք կար եւ հաշվարկների պայմաններում ցույց տվեց, որ դրանք շահավետ չեն այնուամենայնիվ, հայկական կողմն էլ չուներ այդ գումարները, որպեսզի ինքնուրույն այդ ծրագրերը իրականացներ։ Հայաստան Իրան բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծի մասին նույնպես։ Այո, մենք գիտենք, որ այսօրվա օրակարգի մեջ այնուամենայնիվ կլինի նաև բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծի հարցը, որի միջոցով կկարողանան ավելի շատ էլեկտրոէներգիա փոխանցել, ուղարկել Իրանի Իսլամական Հանրապետություն։ Սա եւս ներդրումների կարիք ունի, որը կարծում եմ կկարողանան հեշտությամբ իրականացնել։ Հայ-իրանական երկաթուղի շատ նուրբ հարց, իշկանով է հնարավոր կամ հեռանկարային եւ իրատեսական նման ծրագիրը։ Այս ծրագիրը իրականանալու դեպքում իսկապես փայլուն ծրագիր է, Հայաստանին մեկընդմիշտ կհանի մեկուսացումից, մեկընդմիշտ կհանի շրջափակումից։ Մենք այսօր կախված ենք միմիայն, կարելի ասել, Վրաստանի երկաթգծերի ցանցից եւ մի ուղղությունից կախվածությունը բավական դժվարություններ է ստեղծում, եթե այդ երկրում որևէ խնդիրներ ստեղծվի։ Եթե ստեղծվի Հայաստան-Իրան երկաթգիծը, սա միանգամից մեր առաջ ճանապարհ է բացում դեպի օվկիանոս։ Մենք գիտենք, որ Իրանը մեկ գծով ունի երկաթգիծ, որը տրանսիրանական երկաթգիծ է կոչվում։ Միանալով միայն այս տրանսիրանական երկաթգծին մենք միանգամից դուրս ենք գալիս թե օվկիանոս, թե հեռավոր արևելք կարող ենք միանալ եւ մեր ապրանքաշրջանառությունը կավելանա եւ մենք իսկապես, այսպես ասած, շրջափակման վիճակից դուրս կգանք։ Սակայն այստեղ գալիս է հետո բայցը։ Դա գումարների հետ, բավական մեծ գումարների հետ կապ ունի։ Մենք գիտենք, որ հաշվարկների արդյունքում պարզվել է, որ մոտավորապես 3 միլիարդ 500 միլիոն ուրեմն դոլարի կարգի գումար է անհրաժեշտ այս երկաթգիծը կառուցելու համար։ Հայաստանի Հանրապետությունը ցավոք չունի այս գումարները։ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայտարարել է, որ ինքը իր տարածքի 60 կիլոմետրը կկառուցի իր ուժերով, եթե Հայաստանի Հանրապետությունը սկսում է այս ծրագիրը։ Այսինքն Իրանի Իսլամական Հանրապետությունը ցույց է տալիս, որ ես կբռնեմ ձեր ձեռքը, եթե դուք այն մեկնեք, եթե դուք կարողանաք այն մեկնել։ Մենք ձեռք չունենք։ Հայաստանի Հանրապետությունը պետական մակարդակով տեսնում ենք, որ իսկապես ունեն քաղաքական կամք։ Հիշում ենք, որ նախագահը Ուֆայում հայտարարեց եւ ուրեմն հորդորեց, որ ներդրումներ կատարեն այս ծրագրի մեջ։ Այսինքն Հայաստանում ամենաբարձր մակարդակով կա այս քաղաքական կամքը, կառուցելու երկաթգիծը։ Մենք տեսանք նաեւ, որ վարչապետը Հովիկ Աբրամյանը այցելեց Չինաստան եւ կրկին առաջարկեց Չինաստանին մասնակցել այս գործընթացներին։ Կարծես թե Չինաստանը հետաքրքրված է, սակայն այն որոշ լրահոսների պնդումներին հայտարարել է չինական կողմը, որ կարող է վճարել 60% ընդամենը երկաթգծի։ Այսինքն մենք ամբողջական ֆինանսներն էլ չունենք, որպեսզի իրականացնենք այս ծրագիրը։ Սա, եթե կառուցվում է, որոշ տնտեսագետներ փաստում են, որ այն տնտեսապես արդարացված չի լինելու, բայց պետք է նշել, որ սա քաղաքական նպատակներով արդարացված է։ Եվ այս կոնտեքստում ես կցանկանամ հիշել պատմական ակնարկ անել, երբ որ Հայաստան-Իրան ուրեմն կամուրջներ կառուցվում, այն ժամանակ վարչապետի օգնական ուրեմն Բադալ Մուրադյանը նշել էր, որ կողմերը էլի քննարկում էին, որ սա տնտեսապես արդարացված չի լինելու եւ այլն եւ այլն, եւ Բադալ Մուրադյանը հայտարարել էր, որ եթե անգամ տարեկան մեկ ավանակ
բերով անցնի այս կամրջով, ապա սա շահավետ է, օգտակար է Հայաստանին։ Այսինքն նա ուզում է նշել, որ մենք պետք է այլ ընտրանքային ճանապարհ ունենանք, պետք է դուրս գանք դեպի ասիական երկրներ, Իրանի տարածքով պետք է դուրս գանք թուրքական ուղություններից։ Ուզում եմ ասել, որ քաղաքական նպատակներով այո, սա շատ կարևոր է, բայց եթե մենք կարողանանք գտնել այդ գումարները եւ կարողանանք ներդնել այս երկաթգծի կառուցման մեջ, այս պահի դրությամբ ինչքան որ ես տեսնում եմ, դեռ այդ գումարները չեն կարողանում ամբողջովին հայթայթել։ Դուք էլի շեշտադրում եք գումարների խնդիրը, բայց ես էլի պիտի տանեմ դեպի Ռուսաստանի դիրքորոշում։ Ես հիշում եմ Հարավկովկասյան երկաթուղիներ կազմակերպության մայր կազմակերպության, Ռուսաստանի երկաթուղիներ կազմակերպության տնօրինի հայտարարությունն այն մասին, որ Հայաստան-Իրան երկաթուղին հեռանկար չունի։ Ես կցանկանայի ուղղել, տնտեսապես շահավետ չէ։ Տնտեսապես շահավետ չէ, այսինքն հեռանկար չունի, հասկանալի է։ Եվ դրա փոխարեն կարծես առաջ էր մղվում Ռուսաստան-Ադրբեջան-Իրան երկաթուղին։ Ես կրկին հակված եմ, որ այստեղ խոսքը գնում է միայն ֆինանսների մասին, քանի որ Իրան, Ադրբեջան, Ռուսաստան երկաթգիծը, երբ որ կառուցում է, այն կառուցում է ընդամենը $400 միլիոն, և ադրբեջանական կողմը կարող է այս խնդիրը հոգալ։ Այսինքն տնտեսական առումով իսկապես սա շահավետ է։ Եթե մենք նայում ենք Հայաստան-Իրան երկաթգիծը, եթե դիցուք թե մենք կառուցեցինք, դիցուք թե մենք գտանք այդ 3,500 միլիոնը, մենք էլի ունենք Վրաստանի խնդիրը։ Վրաստանը թույլ է տալիս մենք անցնենք իր տարածքով, թե ադրբեջանա-թուրքական լոբին կարող է Վրաստանին հանել այս խաղից։ Այսինքն մենք այստեղ էլի խնդիր ենք ունենում, եթե անգամ մենք գտնենք այդ գումարը եւ եթե մենք կարողանանք կառուցել։ Մինչդեռ ուրեմն Իրանից դեպի Ադրբեջան եւ միանալ Ռուսաստանին առանց այլ երկրի միջամտության նրանք կարողանում են իրագործել այս ծրագիրը, այն էլ 400 միլիոն դրամի շրջանում։ Այսինքն փայլուն տնտեսագետ պետք չի լինել, որ հասկանալ, թե կողմերին զուտ տնտեսական շահը որն է թելադրում։ Բայց այստեղ կա նաև մեկ այլ հարց, որ թե պետ եւ Իրան, Ադրբեջան երկաթգիծը իսկապես տնտեսապես ձեռնտու է Իրանին, բայց ինչ պատճառներով այդ երկաթգծի կառուցումը ձգձգվում է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իրանական կողմը ոչ այնքան մեծ ուրախությամբ է դա կառուցում, որովհետեւ այնտեղ կա Իրանի եւ Ադրբեջանի մեջ կան բազմաթիվ խնդիրներ, չլուծված հարցեր, եւ նրանք կարծում են, որ սա կարող է խոչընդոտներ ստեղծել։ Նորից եմ կրկնում, տնտեսական առումով այո, Իրանի ձեռնտու է Իրան, Ադրբեջան, Ռուսաստան այս երկաթգիծը։ Այսինքն ինչ է ստացվում, մենք քննարկեցինք գրեթե բոլոր հնարավոր հավանական նախագծերը եւ դուրս եկավ, որ երկաթուղին առանձնապես հեռանկար չպետք է հույս ունենալ հեռանկարի, գազի հարցում հույս չպետք է ունենալ, նավթի, նավթավերամշակման գործարանի հետ կապված առանձնապես հույս չպետք է ունենալ, ի՞նչ մնաց։ Մեզ մնաց այն, ինչ այս պահին թերևս երևում է, նորից կրկնելու համար, ասենք Մեղրու հեքն է, որը ակնհայտ է, երրորդ ուրեմն էլեկտրոգծերի հարցն է, որը լուծում է, եւ քաղաքական կայուն հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Կարող ենք նաեւ ակնկալել, որ առևտրաշրջանառությունը մենք կկարողանանք խորացնել Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Միգուցե այլ ծրագրեր, չգիտեմ, հյուսիս հարավ ներգրավել, չգիտեմ։ Հյուսիս հարավը նաեւ այդ երկաթգծերի հետ էր կապված, այսինքն մենք գիտենք, որ երկաթգծերը մտնում էին Շոլկովի պույտ կոչված ծրագրի շրջանակներում, հա, Մետաքսե ճանապարհի շրջանակներում, եւ մի քանի ուղություններ կային Հայաստանի հարցը եւս այս ուրեմն շրջանակների մեջ էր, սակայն նրանք եւս քննարկում են բոլոր հարցերը, տեսնեն թե ինչպես կկարողանան լուծել։ Ես կարծում եմ, եթե այնուամենայնիվ կարողանան Վրաստանին ներգրավել այս հարցերի մեջ, մեր թվարկած հարցերից մի շարք հարցերը կարող են շատ ավելի դրական Հայաստանի համար լուծվեն։ Խնդիրը այստեղ Վրաստանին կկարողանանք մեր կողմ ներգրավել մեր ծրագրերի մեջ, թե Վրաստանը կցանկանա ավելի շատ լինել չեզոք կամ հակվել դեպի Ադրբեջան, Ռուսաստան այս ծրագրերի շրջանակներում։ Ըստ էության, այս պիտի ակնկալել, որ այս այցից հետո որոշակի, ոչ ամբողջությամբ, բայց որոշակի հստակություններ կմտնեն հայաստանական որոշ հարցերի հետ կապված, այո, ավելի ակնհայտ կլինեն։ Լավ։ Մի փոքր Իրանի մասին խոսենք, վերջին զարգացումներից հետո խոսքը բնականաբար վերնայում ձեռքբերված այդ պատմական համաձայնության մասին է, որպես մասնագետ սպասում եք, որ նման հանգուցալուծում կլինի, թե դա աշխարհի այս արագընթաց տարածաշրջանային զարգացումների արդյունքում ստացվեց, ինչպես ստացվեց։ Ի վերջո այս համաձայնությունը պետք է գային, բայց այս համաձայնության համար գրեթե 10 տարուց ավել ուրեմն քննարկումներ, բանակցություններ, այսպես ասած անկում գիշերներ բանակցությունների սեղանի շուրջ իրականացրած, այսպես ասած
գործ ընթաց էր։ Եվ ի վերջո Վիեննայում եկան որոշակի համաձայնության, որը որտեղ եւ զիջումներ իրականացեց Իրանի Իսլամական Հանրապետությունը, պետք է նշել պատժամիջոցների ազդեցության տակ։ Եվ ուրեմն արևմտյան երկրները որոշակի զիջումներ իրականացեցին, պետք է նշել մերձավոր արևելքում տեղի ունեցած խնդիրների ճնշման տակ։ Այսինքն երկու կողմերն էլ գնացին զիջումներին, նաև պետք է նշել, որ արևմուտքը որոշակի զիջումներ իրականացրեց Ռուսաստանի վարած արտաքին քաղաքականության շնորհիվ, այսինքն արևմուտքը կարիք ունի իրանական գազի, և նրանք ցանկանում են Ռուսաստանին այլընտրանքային գազ տանալ, դրա համար նաև իրականացվեց այս զիջումները։ Այսինքն երկու կողմն էլ գնացին զիջումների և ստացվեց այն, ինչ ունեցան համաձայնագիրը։ Եվ մենք տեսանք, որ տարածիորեն երկու օր առաջ Իրանի Իսլամական Հանրապետության Մեջլիսը վավերացրեց այս օրինագիծը, և իրանական կողմը այս պահին հետևում է իր, ուրեմն այսպես ասած, խոստումներին, արևմուտքն էլ աստիճանաբար, այո, արևմուտքը վերահսկում է և աստիճանաբար է դուրս գալու պատժամիջոցները, այսինքն այնպիսի տպավորություն կա հաճախ, որ պատժամիջոցները հանվել են, ոչ, պատժամիջոցները 10 տարվա ընթացքում աստիճանաբար պետք է դուրս գան, այն էլ այն պատժամիջոցները, որոնք վերաբերվել են միայն միջուկային ծրագրերին։ Մենք գիտենք, որ Իրանի նկատմամբ կան նաև մի շարք այլ պատժամիջոցներ, դիցուք թե մարդու իրավունքների, ոտնահարման խոսքի ազատության, դրանք մնում են, դուրս են գալի միայն այն պատժամիջոցները, որոնք կոնկրետ ընդունվել են միջուկային ծրագրի շրջանակներում։ Այսինքն 10 տարվա ընթացքում նոր Իրանը կարողանա պայմանական օրենքով, ասենք, այսպես շնչել, հա, պատժամիջոցներից հետո։ Այսինքն հիմա արդեն զգացվում է, որ նա կարողանում է շնչել, հենց 3 Ռոհանին, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահը, այսպես ասած, բավական համարձակ հայտարարություն արեց, որ շատ շուտով Իրանի քաղաքացիները կնկատեն Իրանի տնտեսական աճը, այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ ֆինանսները, հոսքերը, ուրեմն այն աստիճան են, որ նախագահի մակարդակով կարող է ժողովրդին նման խոստում տան, այն էլ ոչ ընտրարշավից առաջ։ Ուզում եմ իմանալ ձեր կարծիքը այդ համաձայնության ձեռքբերման հարցում ավելի շատ կարևոր էական էր տարածաշրջանային այդ զարգացումները, մյուս կողմից Ռուսաստանի վարած արտաքին քաղաքականությունը, արևմուտքի շահագրգռությունները, իսկ ինչ դերակատարություններ Իրանի Իսլամական Հանրապետության դիվանագիտությունը, ընդհանրապես ինչպիսին է այդ դիվանագիտությունը, մենք մեր հարևանին լավ ենք ճանաչում։ Իրանի Իսլամական Հանրապետության դիվանագիտությունը իսկապես բավական, այսպես ասած, խորը ակունքներ ունեցող, ի վերջո չմոռանանք 2500 տարվա պետականություն ունեցող, անդադար պետականություն ունեցող երկրի մասին ենք խոսում, որտեղ իր դիվանագիտական դպրոցը դարերի ընթացքում ձևավորվել է և բավական լավ նրանք կարողանում են իրագործել։ Բայց այստեղ միայն իրանական դիվանագիտությունը հաստատ չէր կարող հասնել հաջողության, և եթե հասնելու լիներ, մենք 10 տարվա ընթացքում կտեսնեինք դա։ Այսինքն բոլորը կոմպլեքս էր, և իրանական դիվանագիտությունը, և իրանական սպասելու ունակությունը, իրանական դիվանագիտության սպասելու ունակությունը, և տարածաշրջանում խաղացողի ունակություն ունենալը, և ի վերջո Իրանը գերհզոր տերություն է տարածաշրջանի մակարդակով, և նա բավական լուրջ ազդեցություն ունի ինչպես Աֆղանստանում, այնպես էլ Իրաքում, Սիրիայում և բոլոր այն երկրներում, շիաբնակ ուրեմն երկրներում, նրանք շատ լավ կարողանում են ազդել, իսկ մերձավոր արևելքում Միացյալ Նահանգները շատ լավ հասկացավ դեռևս Աֆղանստանի դեպքերի ժամանակ, որ առանց Իրանի Իսլամական Հանրապետության աջակցության նենք չենք կարող մերձավոր արևելքում որոշակի խնդիրներ լուծել։ Եվ գիտենք, որ ամենալարված իրավիճակում անգամ Միացյալ Նահանգները և Իրանի Իսլամական Հանրապետությունը համագործակցեցին Աֆղանստանի հարցում։ Այսինքն սա փաստ է, որ Միացյալ Նահանգները ընդունում են, որ տարածաշրջանում առանց Իրանի Իսլամական Հանրապետության դժվար կարող են լուծել որոշ խնդիրներ։ Ասենք սպասելու կարողությունը դիվանագիտության, այդ կարծես տարբերություն մեզ, հա, մենք միտեսակ ավելի շտապող ենք արագ ինչ-որ արդյունքների հասնելու։ Ես կարծում եմ, որ դա իմ անձնական կարծիքն է, միգուցե եւ սխալ է, բայց ես կարծում եմ, որ մենք ավելի շատ ցանկանում ենք տեսնել վերջին արդյունքը, իսկ իրանական դիվանագիտությունը նրան այդ ամբողջ պրոցեսն է հետաքրքիր, և ամբողջ պրոցեսում նրանք դանդաղ իրականացնում են իրենց նախանշած ուղին, ուղով գնում են, և ի վերջո ստանում են այն լավագույնը, որին ձգտում էին։ Ընդհանրապես ինչ նշանակություն կունենա, կամ արդեն նշմարվում է այդ նշանակությունը Վիեննայի համաձայնությունից հետո Իրանի աշխարհական տեղի, դերի նշանակության, որպես առաջնորդ, այսպես ասեմ, հա, կամ
այդպեսի երկիր տարածաշրջանում։ Իրանը, հավատացեք, անգամ պատժամիջոցների ժամանակ էլ, այդ խիստ պատժամիջոցների ժամանակ էլ երբևիցե այսպես թույլ երկրի տեսք չի ունեցել, նա տարածաշրջանում իր տեղն ունեցել է, իր խոսքն ունեցել է, սակայն այս պահի դրությամբ իսկապես նկատվում է շատ լուրջ մրցակցություն Իրանի եւ Թուրքիայի միջև տարածաշրջանում ազդեցիկ գործոն լինելու համար։ Մենք խոսում ենք Վիեննայում ձեռքբերված պայմանավորվածությունից համաձայնությունից հետո Իրանի դերակատարության փոփոխության մասին։ Եվ այս համատեքստում կարևոր է Իրան-Թուրքիա մրցակցությունը, երկար տարիների մրցակցությունը։ Այս պահին Իրանը շատ ավելի լավ ամուր հաստատուն դիրքեր ունի այդ մրցակցության մեջ։ Այո, վստահաբար կարելի է ասել, որ Իրան-Թուրքիա մրցակցությունը դարերի պատմություն ունի, եւ այսօր ակնհայտորեն զգացվում է Իրանի դերակատարության առավել, այսպես ասած, նրա ձեռքին ավելի լավ խաղակարտեր կա, եթե պայմանականորեն մենք նշենք։ Իրանը բավական, ուրեմն, ակտիվ ներգրաված է տարածաշրջանի գրեթե բոլոր խնդիրների մեջ, ինչին ձգտում է նաեւ ներգրավել Թուրքիան, այսինքն նա փորձում է ներգրավել, սակայն Իրան արդեն ներգրաված է մի շարք հարցերի կարգավորման մեջ, որը ավելի ազդեցիկ է դարձնում տարածաշրջանում Իրանի դերը։ Եթե համեմատենք, ասենք, պետությունների այդ հարաբերությունը, տարածաշրջանի պետությունների եւ գերպետությունների այդ հարաբերությունը, այս դեպքում երբես Իրանի դիրքերը շատ ամուր են։ Իրանի դիրքը այս պահին ամրանում է, կարելի է այսպես ասել, այո, ամրանում է, հատկապես Վիեննայում Ռուսաստան, այո, մենք տեսնում ենք, որ հստակ, այսպես ասած, առանցք է ձևավորվում Իրան, Ռուսաստան, Իրաք, Սիրիա այս տարածաշրջանում խնդիրները կարգավորելու հարցում։ Այսինքն սա բավական լուրջ, այսպես ասած, միություն է, որի հետագա գործունեությունը, կարծում եմ, մենք դեռ ականատես կլինենք տարածաշրջանի խնդիրները լուծելու ժամանակ։ Միրզաև Արևելյան, այս թողուպուի մեջ էլ կարծես Թուրքիան ավելի շատ խճճվել է եւ խառնել է, հա, բոլոր։ Այո, Իրանը ավելի հստակ քաղաքականություն է իրականացնում, մինչեւ անգամ այս միությունը, Ռուսաստանի հետ միություն կազմելը, այս հարցի հետ, Սիրիայի հետ հարցի հետ կապված, Իրանի Իսլամական Հանրապետությունը բավական երկար ժամանակ աջակցում էր Բաշար ալ-Ասադին, այսինքն գտնում էր, որ հենց Բաշար ալ-Ասադը պետք է կարողանա լուծել սիրիական խնդիրը։ Եվ այս պահին մենք տեսնում ենք, որ նրա հետ արդեն համակարծիք է նաև Ռուսաստանի Դաշնությունը, նաև Իրաքն է համաձայնություն տվել, եւ նրանք միասին փորձում են պայքարել, այսպես ասած, ծայրահեղականների դեմ, որոնք ժամանակին սնուցվում էին Արևմուտքից։ Որքանով է մեծ հավանականությունը, որ Իսլամական պետությունը կարող է տարածվել նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Ախիստ կասկածում եմ, Իրանի Իսլամական Հանրապետությունը տարածվի, որտեղ բավական նրանք ակտիվ քաղաքականություն են վարում հենց նրանց դեմ։ Քիչ է հավանականություն։ Ես քիչ եմ համարում հավանականությունը։ Լավ, եւ վերադառնանք այս այցին, որոշակի հույսեր կան հայ-իրանական հարաբերությունների, այդ թվում նաեւ Իրան-Եվրասիական տնտեսական միություն հարաբերություններում Հայաստանի դերակատարության հետ կապված։ Անշուշտ հայ-իրանական հարաբերությունները, ամփոփելով նշենք, որ հայ-իրանական հարաբերությունները միշտ էլ եղել են դինամիկ զարգացման փուլում, այսինքն պետք չէ այսպես հուսալքվել, կարծելով թե ոչ մի ծրագիր էլ իրականություն չի դառնա։ Դե որոշակի ժամանակատես դժվարություն կար, կապված Իրանի։ Այո, դժվարություն կար, մենք հստակ նշում ենք, որ ֆինանսների հետ էր կապված, այսինքն մենք շատ մոտ ապագայում կտեսնենք մի շարք ծրագրերի իրականացումը, եւ տա աստված, որ մենք այնուամենայնիվ կարողանանք գտնել այն ներուժը, որպեսզի կառուցենք երկաթգիծը, դա կլինի դիվանագիտական միջոցներով Վրաստանին ներգրավելու, ֆինանսական միջոցներով, եւ այս պրոյեկտները, այսինքն այնպես չի, որ կարելի ամբողջովին խաչ քաշել այս պրոյեկտների վրա, պրոյեկտները հենց նրա համար են, որպեսզի պայքարեն, քննարկեն եւ գտնեն դրա լուծումները, ոչ մի բան հենց այնպես եւ հեշտությամբ չի տրվում, հատկապես հայ ժողովրդին, այնպես որ մենք պետք է պայքարենք և կարծում եմ, որ մենք կարողանանք գտնել այդ ուղղությունները։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հաջողություն։ Այսքանը սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Հայաստանի Գիտությունների Ազգային Ակադեմիայի Արևելագիտության Ինստիտուտի ավագ գիտաշխատող, պատմական գիտությունների թեկնածու Գոհար Իսկանդարյանի հետ։ Լավ մնացեք։